Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսությունը ունի մի շարք առանձնահատկություններ, մասնավորապես Հանրապետության տարածքի մեծ մասը լեռնաշղթաներ են, ուստի տեխնիկապես հնարավոր չի ամբողջությամբ օգտագործել գյուղատնտեսական արտադրության մեջ։ Հաջորդը բնակլիմայական պայմաններն են, որոնք ունեն բացական ազդեցություն և յուրաքանչյուր տարի հսկայական վնաս են հասցնում գյուղացիական տնտեսություններին։ Այս առանձնահատկությունների հետևանքով գյուղատնտեսական արտադրությունը կապված է մեծ դժվարությունների հետ, որոնք պայմանավորված են մեքենայացման, ոռոգման համակարգի և այլ յուրահատկություններով։ Ահա թե ինչու գյուղատնտեսական արտադրությունը պահանջում է ավելի մեծ չափով կապիտալ ներդրումներ, ուստի այն պետք է գտնվի կառավարության ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Այսօր մեր գյուղացին կանգնած է ոռոգման ջրի լուրջ խնդրի առջև, թեև տարին տեղումն առատ էր, սակայն մեր ջրամբարները կարելի ասել դատարկ են, իսկ օդերևութաբանական կանխատեսումները հավաստում են, որ մեզ սպասվում է ամենաշոգ ամառը։ Տարբեր համայնքներում շարունակում են անհանգստացնող մնալ ոռոգման համակարգի մաշվածության, քայքայվածության հետևանքով ջրի զգալի կորուստները։ Գյուղացիները դժգոհում են, որ իրենց վճարված գումարին համարժեք ջուր չեն ստանում, նույնիսկ ստիված են վճարել մինչև դաշտ հասնելը գրանցված կորուստների համար։ Հաջորդ խնդիրը հանգում է ոռոգման ջրի բարձր սակագնին, թե որքանով է այն հասանելի գյուղացուն։ Պարզ է, որ բարձր բերք ստանալու համար անհրաժեշտ է տարվա ընթացքում մի քանի անգամ ոռոգում իրականացնել, սակայն գյուղացին հնարավորություն չունենալով իրականացնել լիարժեք ոռոգում կորցնում է ակնկալվող բերքի զգալի մասը։ Բացի ոռոգման ջրի ծախսը, գյուղացիները ստիված են ձեռք բերել նաև անհրաժեշտ քանակության թունաքիմիկատներ և պարարտանյութեր, թեև դրանց կիրառումն էլ ցանկալի արդյունք չի տալիս։ Գաղտնիք չէ, որ մեր հանրապետությունը ներմուծող երկիր է համարվում, ներմուծման ծավալում զգալի տեղ է զբաղեցնում գյուղատնտեսական ապրանքները։ Տարեստարի զարգացող տեխնոլոգիաները ընդլայնում են հատկապես գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների կիրառման շրջանակները։ Եթե Հայաստանը գյուղատնտեսական մթերքների առումով ինքնաբավ երկիր լիներ, ապա հնարավոր կլիներ կանխել ցանկացած անհայտ ծագման չստուգված նորահայտ գյուղմթերքների ներմուծումը մեր երկիր։ Այս առումով կարևորվում է ջերմոցային տնտեսությունների տարածքների ընդլայնումը, ինչի շնորհիվ հնարավոր կլինի կրճատել ներմուծման ծավալները և մեր բնակչությանը մատակարարել էկոլոգիապես մաքուր և ցածր ինքնարժեքով գյուղմթերքներ։ Հարգելի գործընկերներ, օրինաց երկիր կուսակցությունը մշտապես անդրադարձել է գյուղատնտեսության ոլորտում արկախնդիրներին։ Այսօր նույնպես կոչ ենք անում պատկան մարմիներին ստեղծել նպաստավոր պայմաններ ոչ միայն ոլորտի զարգացման, այլ նաև գյուղի զարգացման համար։ Մեր գյուղացին պետք է արժանապատվությամբ վաստակի իր ընտանիքի անհրաժեշտ միջոցները։ Շնորհակալություն։